Երեք ամբարի է, եթե դուք տանն եք, հեռուստացույցը միացված է, ջերմ հոսանքներ են գալիս դեպի ձեզ, այո, մենք եթերում ենք. Քիչ հետո ներսում կլինեն մարդիկ, ովքեր այնքան սիրուն են, և այնպես սիրուն են ապրում, որ էլ չասած, Աշոտ Տեր Մաթևոսյան և Սոֆյա Պողոսյան. Դե իհարկե, երեկոն ու բոլոր Ռաֆայելո խաղերը կվարի նա, ում սպասում ենք միշտ, դիմավորեք, Ներսես Ավետիսյան. Ես շատ ուրախ եմ, որ կրկին եթերում ենք եւ ուզում եմ ասել, որ գարնանտոնները սկսված են ու գարնանամուտը պետք է տոնել անընդհատ ողջ մարտ ամիսը։ Իհարկե, այդ նշելու ձևերը տարբեր կարող են լինել՝ ուտել խմելով, վերջին խաշկերույթներով, ռոմանտիկ երեկոներով կամ էլ երկար ու սիրառատ գիշերներով։ Գարունը տոն է ու սիրո մասին է, այնպես որ վայելեք այն ինչքան կարող եք, ինչքան ձեր սիրտը կդիմանա։ Ես հիմա կիմանամ, թե գարնանային կոկտեյլներն ինչ բաղադրություն ունեն։ Եկեք ողջունենք մեր նվագախմբի Rootline and Friends, վահե, շնորհակալություն, որ ներսում եք, ու միանգամից գնանք Mr. Mix-ի մոտ, Ստեփան Աբրահամյան։ Բարի երեկո, Ստեփ։ Բարի երեկո, ներս։ Շնորհակալություն, որ ներսում ես քրկին։ Խնդրում եմ ինձ ասա, ինչ լավ գարնանային բան կա։ Գարնանային շատ նոր կոկտեյլներ կան, ընդհանրապես սպասարկման ոլորտում գարնանը թարմացնում են բոլորը իրենց մենյուները, նոր կոկտեյլները։ Թարմացում թե թանկացնում։ Դեթես վերջ երկու տարին բարտադիր ամեն սեզոնին։ Չէ, բայց ամեն անգամ գնում ես ռեստորան, ասում են, այս ինչ-որ թղթիկ A4 ֆորմատի թուղթ են բերում, ասում են, մեր մենյուն ճիշտ ասած թարմացնում ենք, հետո որ թարմացնում են, գնում ես այն աղցանը, որ 2300 էր, տեսնես դարել է 7800։ Ասենք կարելի է թանկացնել, բայց ում հաշվին եք այդքան թանկացնում, չգիտեմ, ճիշտ ասում։ Լավ, չեմ բողոքում։ Ասա, ինչ ենք վայելելու։ Այսօր շատ համեղ կոկտեյլ ենք վայելելու, նոր կոկտեյլ Ara Cherry հիմքով։ Թա օգտագործելու ենք թարմ կիտրոնի հյութ, passion fruit, կոկոսս տրոպիկալ ինգրեդիենտներ, որոնք մեզ կհիշացնեն նաև արդեն ամառվա լավագույն ամիսները։ Passion fruit կա՞ մոտ այդտենց ամբողջական։ Չէ, իրենց ոշարակ ենք պատրաստել, հա։ Հասկացա, հա։ Լավ, եթե ես կոկտեյլների գներից չբողոքեցի։ Չէ, ստաբիլ է, որովհետև Ստեփանի ձեռքը որ մի բանի կպնում է, այդ դառնում է ուղղակի անմահական այնն էլ Արարատի հիմքով։ Շնորհակալություն քեզ, Կրկին, որ ներսում ես, ասեմ, որ կոնյակի ստեղծման ամբողջ ճանապարհը կարելի է ամփոփել այս բանաձևում։ Թորումը գիտությունը, հնացումը համբերություն, կուպաժը արվեստ, կվերադառնանք քիչ ուշ, մնացեք ներսում։ Աշոտ Տեր Մաթևոսյան և Սոֆյա Պողոսյան, դերասանական այս զույգը շուտով ներսում կլինի, իսկ դուք մի հեռացեք էկրաններից, ներս արի շոուն նոր է սկսվել։Ներս արի, գիշերային շոուն շարունակում է իր ընթացքը, գիտեք, մենք անընդհատ խոսում ենք երջանկության մասին, բայց երջանիկ լինելը դա առողջ լինելու պես բան է, եթե առողջ ես, ուրեմն առողջ ես, եթե երջանիկ ես, ուրեմն երջանիկ ես, այս զույգն իսկապես երջանիկ է ու խաղաղ, այսօր նրանց մասին շատ բան կիմանանք, դիմավորեք Աշոտ Տեր Մաթևոսյան և Սոֆյա Պողոսյան, ներս եկեք։ Բարի երեկո, բարի երեկո Սոֆյա ջան, բարի երեկո Ջան, նախ շատ ուրախ եմ ու շնորհակալ որ ներսում եք, ո՞նց եք։ Շատ լավ, որ ներսում եք, արդեն լավ ենք։ Ֆանտաստիկ։ Ինչ զրույցի սկսել ուզում եմ անալ, թե ինչ է մեզ առաջարկելու Ստեփանը։
Բարև ձեզ, բարի երեկո։ Շատ համեղ կոկտեյլ եմ ձեզ ձեր համար պատրաստելու Արաչերի հիմքով։ Օգտագործել ենք տրոպիկալ մրգերից պատրաստված օշարակ, կոկոս, passion fruit ու թարմ կիտրոնի հյութ։ Դա միջով դուք զրուցեք, ես կմոտեցնեմ։ Մենք սպասում ենք քեզ, Ստեփան։ Միջով Ստեփանը կգա, ինձ ասեք, ոնց եք սկսել Գարունը, ոնց եք ապրում Գարունը։ Աշխատանքային վազվզոցի մեջ չենք էլ հասրել հասկանալ, որ Գարուն է։ Ես նախ հասցրել եմ, քանի որ շատ երկար սպասում էի ապրում եմ ձմեռը։ Միանում եմ ես մտքին միանշանակ ամեն անգամ, երբ Գարունը ասած մեծ քարա ուսերից ես ընկնում, բայց ես չի որ Գարունը այդ քարը քարշ չեմ տալի հետ, բայց ամեն դեպքում սպասում եք միշտ։ Շատ եղանակ այն պայմաններում են քաշում։ Ավելի բարի է մեր նկատմամբ։ Քիչ առաջ ինչ ձեր ներսում հայտնվելը, ես խոսում եմ երջանկության մասին, այն ինչ է ձեզ համար երջանկությունը։ Ինձ համար սիրել լինել սիրված եւ հոգեպես լինել ներդաշնակ։ Ընդդեմ լինել են միակի լինել են միակի կողքին, ով իրոք կորնա։ Սուպեր։ Եվ տեսեք, մեր հասարակությունը շատ սևեռված է այն պատմությունների վրա, որոնք մի քիչ այսպես կիսափակ են, այտենց շղարշի ետևում են ամեն դեպքում, ու որտեղ որոշակի գաղտնիք կա, ու ձեր պատմությունը այդպիսիներ ամեն դեպքում սկզբում գոնե թե, հա։ Ու ինչ էին անում այն ժամանակ լրագրողները, մարդիկ, ովքեր ուզում են ինչ-որ ինֆորմացիա պրպտել ու դուրս հանել, ու ինչ են անում հիմա։ Միշտ դե այդ պրպտելը միշտ կա, հա, քանի որ հանրային մարդկանց կյանքը շատ հետաքրքիր է։ Հարցերը այդ պրպտումները միշտ նույնն են, ինչ որ նորություն, ինչ որ մի բան, որի մասին իրենք եւ հանրությունը չգիտեն։ Բայց մենք շատ ինֆորմացիա չենք տալիս։ Հարցերը չեմ փոխել, հաստատ մեկ նորության ենք սպասում, հա։ Բայց ասեմ, որ ի վերջո հիմա հիմնականում նույնն է, կներեք ընդհատում։ Հարցերը։ Հա, մենք այտենց պարբերաբար ամուսնալուծվում ենք, հետո նորից միանում ենք, ամուսնալուծվում ենք ըստ դեղին պրեսայի։ Ամուսնալուծում ձեզ։ Ինտրիգելը։ Չեն ուզում ձեզ ինչ։ Չենք ամուսնալուծում։ Ես չգիտեմ։ Հետաքրքիր է։ Դե մի հատ եկեք հիմա մեզ պատմեք Միքայելի մասին, որ մարդիկ հասկանան, թե ինչքան ամուր է հենց հիմա ձեր ամուսնությունը ու ինչքան սինեն այդ բոլոր նորությունները։ Պատմեք Միքայելի մասին, ով գրեթե 3 տարեկան է, եթե չեմ սխալվում, ու ձեզնից ով է ավելի շատ ժամանակ անցկացնում Միքայել հետ։ Սոֆան իհարկե։ Ինչը շատ ցավալի է ինձ համար, փորձում եմ հնարավորինս շատ։ Այսինքն էլ ապրում ես, ուզում եմ ուրիշին անցկացնել, չէ՞ ես։ Հա, ցավալի է, բայց փորձում եմ հնարավորինս ժամանակ շատ հատկացնել, բայց դա աշխատանքային process-ի մեջ շատ դժվար է։ Ինքն էլ շատ է կարոտում, ես մեր մոտ էլ կապացությունը մի քիչ շատ է, իրա վրա դա անդրադառնում է, հա, թե կուզ գիշերվա քնի մեջ է, որ պապայա կանչում անհագիստ է լինում, երբ որ երկուսից չի տեսնում նկարանման օրվա ընթացքում, ավելի անհագիստ է լինում, բայց այնպես չի, որ չենք տեսնում էլ մեր երեխային, ինձ մեկ ավելի շատ, բայց Միքայելի շուրջ են պատտվում վերջին 3 տարիները օր ու գիշեր, ծնողները կհասկանան էլի, մայրերը հենց տնից դուրս են գալիս, ուզում են էլ չխոսան այդ թեմայից, հենց դուրս են գալիս, փակեք այդ թեման, վերջես մոռանում ես։ Իսկ Միքայելից հետո էլի ձեզ հարցնում են, անթե բան նորություն կա։ Հա, միշտ։ Մեկ այդ հարցը ակտուալ է։ Ուզում լավ է ստացվել, էլի փորձեք։ Ստեփանը կարծես թե պատրաստ է, ես կարծում եմ, որ սա շատ լավ խմելու առիթ է, ու մենք անպայման պետք է խմենք, ու ժողովուրդ էս մարդիկ միասին սիրուն իրար հետ ներսում նստած են հիմա, էլ մի գրեք այդ հոդվածները, խնդրում եմ։ Ինչ Ստեփանը կմոտենա, դուք մեզ նաև կարող եք պատմել, թե հաճախ եք Միքայելին տանում հետ նկարանան հրապարակ, թե փորձում եք երախուն հլը այդ բանը, ծանր աշխարհը ցույց չտալ։ Չէ, նկարանման հրապարակ չենք տանում, որովհետև ինքը բնավորությամբ անհագիստ է, սնդիկա։ Քանդելու է ամեն ինչ։ Քանդելու է, աղմկելու է, հա։ Մեկ երկու փորձ եղել է, որ բոլորի ուշադրությունն էլ գնում է իր կողմ, նկարահանումները կարելի ասել պրավալ են ենթարկվում, պրավալի։ Դրա համար դեռ չենք տա։ Իսկ այս տարիքում արդեն բնավորությունը երևում է երախոհել, տպավորություն կա, որ գալու է ձեր ուղությամբ կամ դեպի արվեստնա գնում։ Ինչ նախասիրություններ ունի Միքայելը։ Արտիստիկա։ Արտիստիկա։ Հա, բայց ես չեմ ուզում ես բնակավար դա։ Գեները աշխատել են դու խոսքով։ Երևի։ Ցավոք սրտի։ Չէ, դու մեր բնակավար չկա, մեղքը շատ ենք տանջվում։ Ո՞վ է շատ տանջվում։ Մենք։ Ես աճիկ եմ ստանում։ Հա, հիմա ընտանեկան դա չի իրականացած։ Միքայելը գա այս աշխարհ, հեռուստատեսային, կինո, թատրոն, շատ դժվար է։ Նկարահանումներ։
Շնորհակալեմ։ Ստեփանը պատրաստ է։ Շնորհակալ։ Շնորհակալություն Ստեփան։ Դե բարի գալուստ ներս։ Շնորհակալություն, որ ներսում եք։ Ձեզ հաջողություն։ Միքայելին, բաչիկներ։ Շնորհակալ։ Աշոտ, վերջին տարիներին դու նաև հանդես ես գալիս որպես պրոդյուսեր, վերջին 3 տարիներին մոտավորապես, եթե չեմ սխալվում, ինձ հետաքրքիր է, ոնց ստացվեց այդ քայլը, որ օքեյ, ես նաև ուզում եմ սա անել, ինձ սա հետաքրքիր է։ Շատ պատահական եղավ, ներսես, իմ կողմից շատ հարգված, գնահատված մի մարդու կողմից առաջարկ եղավ, պարոն Ռոբերտ Օղլակչյանի։ Կարող ես թե ոչ, ընդհանրապես մի շաբաթ ժամանակ խնդրեցի, որպեսզի հասկանամ տեխնիկական անձնակազմ, սցենար, դերասանական կազմ, մոտավորապես կարողանալու եմ հավաքել թե չէ։ Մի շաբաթ հետո ասեցի, այո, կարող եմ ու պատրաստ եմ ու այդպես գնաց։ Ստացվեց շատ պատահական։ Այնպես չի, որ ես նպատակողված գնում եմ այդ ուղությամբ։ Էլ չգիտեմ ինչ ասեմ։ Ինձ նաև շատ հետաքրքիր է, դու որպես դերասան նկարման հնարապարակում արդեն պրոդյուսերը կերպարով, ավելի խորքային գիտես, թե ինչ ա պետք դերասանին, դերասանի խնդիրները նկարման հնարապարակում, հիմա օգտագործում ես այդ փաստն ու գիտելիքը, ավելի, չգիտեմ, նրբանկատ լինելու կամ այն հարցերը, որոնք միգուցե այն ժամանակ, երբ դու դերասան էիր միայն նկարման հնարապարակում ու քեզ ներվայնացնում էին, հիմա արդեն որպես պրոդյուսեր ասում ես, այ աղբեր, չէ, ես մարդու, ես մի խոսքով, այդ տենց է։ Հա, միանշանակ է, որովհետև երևի թե բոլոր TV-ներում աշխատել եմ ու ամեն TV-ում, ամեն սաստավում, ամեն անձնակազմում կա ինչ-որ բան եղել է, ինչ-որ բան, որ ինձ դուր չի եկել ու առաջնային ես փորձում եմ այդ ամենը չլինի ինձ մոտ։ Հա, փոխադարձ հարգանքի վրա հիմնվի իրար գնահատել կարողանան, իրար հարգեն ու կարծում եմ ստացվել է, ովքեր որ մեզ մոտ աշխատում են, մեզ հետ աշխատում են, արձագանքում են նման կերպ, որ լիքը տեղերը ես ինչ բանը կա, բայց ձեր մոտ օքեյ է, նորմալ է, այդ իմ համար շատ կարևոր է։ Ընտանիքի պես պիտի լինի։ Ինչի ընտանիքի, որովհետև երբեմն ավելի շատ ժամանակ ենք իրար հետ անցկացնում տեխնիկական անձնակազմի, քան մեր ընտանիքի, քան ընտանեցիների հետ, դրա համար որպեսզի դժողք չլինի, մարդիկ մտածեն, երբ պիտի աշխատանքը վերջացնեն, գնանք տուն, դրա համար պետք է մտնոլորտ ստեղծել, փարկասում, դա մեզ մոտ ստացվել է։ Ընդդիմ։ Ինձ հետաքրքիր է, որ այն նախորդ նորությունները, որոնց մասին մենք հենց նոր խոսեցինք, դրանից հետո ինչ փոխվեց երկրպագուների բանակում, հա, կամ իրենց հետադարձ կապի արդյունքում, չգիտեմ, ամուսնանալուց հետո, երեխայի ծնվելուց հետո, երբ այս նորություններն արդեն շատ ավելի հանրային դարձան ու քննարկումների կիզակետում հայտնվեցին, ինչ էին քեզ գրում Instagram-ում, Սոֆիա, երկրպագուները։ Չգիտեմ, կարող է չհավատաք, բայց ես չեմ հետևել այդ ընթացքում, առհասարակ ես չեմ սիրում ինտրիգային այդ թողուբոհի մեջ լինել, ու ինձ մոտ փակ են, այնքան են ֆիլտրել, արդեն ինձ ինֆորմացիա չի էլ բերում, սոցհարթակները չեն բերում, հա, ես չեմ տեսնում, հաճախ ինչ-որ բան ասում են, գրել են ձեր մասին, դա ճիշտ է, թե ճիշտ չէ, ես ասում եմ, չեմ հանդիպել, ճիշտ ասած, իսկ այդ ընթացքում, երբ որ շնորհեր այդ ամեն ինչը սկսվում, սենց բուրըն քննարկված էր, առհասարակ ամեն ինչ փակել են, նույնիսկ հեռախոսս էր անջատած, որ ոչ ոք ինձ ոչ մի բան չհարցնի։ Ինձ մոտ այնց բարակույր քաշելը շատ հեշտ է ստացվում։ Իսկ ունես հետադարձ կապ երկրպագուների հետ, չգիտեմ, թե կուզ Instagram-ով որ գրում են, այնց հետները շփվել։ Ցավոք սրտի, քիչ, ու շատ շնորհակալ եմ այն հավատարիմ երկրպագուներին, ովքեր իմ այդքան ոչ կոմունիկաբել լինելով հանդերձ շարունակում են հետևել ինձ, որովհետև ես ինձ շատ սոցհարթակներում ակտիվ չեմ։ Տարին դեռ նոր է սկսել, հա, դեռ 2 ամիս է անցել 24 թվականից, ինձ շատ հետաքրքիր է ինչ նոր նախագծեր ու ինչեր են սպասվում 24-ին, ու մանավանդ դա շատ նաև արդեն քո պրոդյուսերական աշխարհում։ Հենց հիմա մենք աշխատում ենք նոր պրոյեկտի վրա, որ կոչվում է Դասամիջոց, կարծում եմ 1 ամսից 1.5 ամսից եթերում կլինի, ինքը պատանեկան երիտասարդական պրոյեկտ է, դպրոցի մասին, անկարգ դասարանի մասին, որտեղից փախնում են բոլոր ուսուցիչները, բայց հետո գալիս է հերոսուհին, իր մեջ ուժ է գտնում, խելքի է բերում երեխաներին, ինչի հետ կա, ինչ որ հարցում, որ ես օգնում եմ նաև, էլի, որպես ռազմագիտության ուսուցիչ, այնտեղ ունենք ռազմահայրենասիրական գաղափար, տունդարձի գաղափար, եւ հումոր։ Անտի։ Իսկ ինձ հետաքրքիր նաև դուք երկուսով միասին ունեք ինչ-որ տենց մի հատ նախագիծ, իդեա, միտք, որ երկուսով տենց շատ սիրում եք, այդ շատ էմոցիոնալ է ձեզ համար, տենց փայփայում եք այդ միտքը ու մտածում եք, որ մի օր մենք կանենք դա միասին։
Չգիտեմ, ֆիլմ, ներկայացում, մի բան։ Ներկայացման մասին գաղափարներ կան։ Հիմա շատ չեմ ուզում ճակերտներ բացել, կոնկրետ ընտրած գործել չունենք, այսպես ասեմ, բայց ունենք ծրագրերում։ Ուղղակի զբաղվածությունը, որ շատ է, մի քիչ դժվար է լինելու, այդ փորձեր, պրպտում, հա, հովանավորների որոնում, մի քիչ որ զբաղվածությունը թեթևանա, անպայման անելու ենք, համատեղ ներկայացում միանշանակ։ Էլի էս տարվա մասին է խոսքը, թե դա դեռ շատ հումիտ կա ու պետք է դժվարանում եմ պատասխանել, չենք պլանավորել դեռ, բայց այն փակ պահում ենք, սպասում ենք այդ համապատասխան ժամանակահատվածին։ Ընդդիր, եկեք վերադառնանք տարիներ առաջ, գնանք օրինակ Արմենիա հեռուստաընկերության արտադրության ֆիլմերին, օրինակ ես հիշում եմ Կյանքի գինը, որը այն ժամանակ թնդում էր, ու Աշոտ դու այնտեղ ամենակարևոր կերպարներից մեկն էր, հա։ Ինձ հետաքրքիր այն ժամանակ ոնց էին մարդիկ այս ամեն ինչի հետևից գնում, հա, ու հիմա ինչա փոխվել։ Դու եւ այն ժամանակ ես եղել շատ պահանջված եւ հիմա։ Այն ժամանակ մի քիչ ուրիշ էր, որովհետեւ մեզ մոտ սերիալ արտադրությունը այդ ժամանակահատվածում սկսեց զարգանալ։ Մարդիկ ուրիշ հետաքրքրությամբ էին նայում, հովանավորները շատ էին, այտենց անշլագ էր լինում, հա, այտենց բում էր լինում այդ սերիալների ժամանակ ու ճանաչվածությունը այտենց պիկին էր հասել։ Հիմա մի քիչ փոխվել է, երևի ավելի շատ մարդիկ իրենց խնդիրներով, իրենց հոգսերով, հա, ավելի շատ են աշխատում գնալով ժամանակը տանում դրան, չէ՞, ամբողջ աշխարհում ավելի շատ են մարդիկ սկսում աշխատել։ Երևի հոգնել են, բայց ես վերջերս ինչ-որ մի բան հասկացա, որ այն փոսը, որ առաջացել էր 8-10 թվականից մինչև հիմա, հա, այդ սերիալ արտադրության հետ կապված, ոնց որ արդեն նորից ինչ-որ բարձունք ուզի ապրի, հա։ Ինչոր sense նոր մոտեցմամբ, հա, ինչ որ ասեմ։ Երևի թե կարող է մարդկանց մոտ է ինչ որ կարոտ առաջացել։ Կարող է մեզ մոտ է այդ արտադրությունը արդեն զարգացել ու ավելի լավ ենք հասկանում ինչա պետք հանդիսատեսին, բայց ոնց որ թե sense դեպի վերա ուզում գնա։ Մի փոքր առողջա դարձել ավելի։ Հա, երևի, չգիտեմ, հա։ Աշոտը շատ որպես պրոդյուսեր պատասխանեց այս հարցին, արդեն ուրիշ ձև է աշխատում հիմա իրավիճքով, ես ուզում եմ, որ դու որպես դերասան պատասխանես, որովհետև ես էլ քեզ ճանաչել եմ հենց Արմենիա հեռուստաընկերության նախագծերից ու էլի շատ տարիներ առաջ։ Այ կուզեմ դու հիմա պատմես քո տեսանկյունից, ինչեր են փոխվել այս տարիների ընթացքում, հենց այդ մեծ ինտերվալը, որի մասին խոսեց Աշոտը։ Ըստ էս այս տարիների ընթացքում մի հատ շատ գլոբալ պատճառ կա ամեն ինչը փոխվելու առհասարակ, եւ այդ միակ պատճառը սոցարտակներն են, որ մեր ամեն ինչ փոխել է բոլոր բնագավառներում, սկսած քաղաքականությունից, վերջացրած արվեստ եւ դերասան հանդիսատես։ Այն ժամանակ կար հերավորություն, եւ դու այդ աստղ աստվածը որոշ չափով գոյություն ուներ։ Հիմա քանի որ կան սոցարտակներ եւ բոլորը տեսնում են իրական կերպարը, այսինքն կերպարն ու դերասանը իրական եսը արդեն վերացել է, միաձուլվել է, դրա համար այդ դրսում տեսնելու ոգևորությունը, ուրախությունը, մոտենալը, դա փոխվել է, արդեն հասանելի, ամեն ինչ դարձել է ավելի հասանելի։ Ըստ իս դա է պատճառը, որովհետև հիմա ամեն ինչն է դարձել հասանելի, հեռավորություն ասվածը կորել է նաև աշխարհում սահմանների առումով։ Ու ինձ նաև հետաքրքիր, օրինակ այն ժամանակ բաներ, չէ՞, այտենց պրպտում էին, ինչ-որ բաներ էին գտնում, որ ասում էին, այ այս մարդը օրինակ չի ավարտել թատերականը, ինչի է ինքը այտենց անում, էս անում են անում, բայց օրինակ հիմա կա TikTok-ը, կա Instagram-ը, ու մարդիկ կարան երկու օրում դառնան գեր հայտնի ամբողջ աշխարհում, ու փոխվի այդ, մի խոսքով տենդենսը փոխվել է, նաև այդ մարդկանց էլ չեն էլ թիրախավորում որպես այդպեսին, բայց այն ժամանակ ձեր թվերին, որ բան է, գտնում Արմենիայի հետ նախագծերի տարիներին, հա, երբ չկար Instagram-ը, երբ չկար TikTok-ը, ու մարդիկ ուղակի ինչ-որ sense ասեկոսեների վրա հիմնված ինչ-որ բաներ էին անում, ու ամեն ինչից կար այն սարքային մեծ պատմություն, հա, այդ ամեն ինչի մեջ հետաքրքրություն կա։ Հենց դա է, սոցարտակները կորցրել են այդ հետաքրքրությունը, որովհետև ամեն ինչ դասել է բաց։ Կներես։ Այն ժամանակ ավելի լավ էր ամեն ինչ։ Չէ, լավի վատի հարց չէ, ուղղակի փոխվել է։ Իսկ ո՞վ ավելի տաք էր երևի, որովհետև հիմա ամեն ինչ շատ հասանելի է ու կարելի է, հետո երևի կորել են նաև այդ երազանքները, այն ժամանակ հեռուստատեսությունը այդ շատ մեծ ձգտում էր այդտեղ գալը հասնել, հիմա ամեն մեկ իր հեռուստի մեջ ունի իր հեռուստատեսությունը։
Chiar și ați zăgălu bana stațiunea, vor mergeți în ogne răsume în gîte că în jumăla câinci când la vreo amenici cu patru, vor mergeți să mergeți la vreo chintru membri în câinci. Ima menkin când am dragi, vor în jumăla câinci. Սարսափելի արագ է ժամանակը գնում, բայց Աշոտ, մնալով ես թեմայի շուրջ, ինձ հետաքրքիր նաև արդեն որպես պրոդյուսեր, ոնց կվերլուծես, շատ քիչ խոսեցինք այդ մասին, նոր տենդենսը, նոր արտադրությունը, նոր մոտեցումները, թե հեռուստատեսային տարբերակով, թե կան մարդիկ, ովքեր արդեն ունեն արտադրություն կարճ սերիալների, որոնք գնում են YouTube-ով կամ այլ online հարթակներում, հա, ոնց ես դու վերլուծում ես ամեն ինչի հիմա, որտեղ շատ-շատ բան է փոխվել կարծում եմ։ Շատ բան է փոխվել, հեռուստատեսությունն էլ արդեն online հարթակ է, YouTube-յան այնպիսի ալիքներ կան, որ մարդիկ ավելի շատ են դիտում, քան շատ հեռուստա ալիքներ, հա, այդ տենդենսը կա, ուղղակի պետք է մի քիչ երևի թե սպասենք, կողքից զուգահեռ դիտարկենք մեր աշխատանքը անելով, որ հասկանանք դեպի ուր է գնում, որովհետև ժամանակին համընթաց պիտի քայլենք, իհարկե ամբողջությամբ չտրվելով, որովհետև շատ բաներ կան, որ ժամանակը կարող է ուրիշ կերպ մեզ փորձի ուղղորդել, բայց մենք պիտի պայքարենք, որովհետև եթե ամեն դեպքում կապ չունի ինչ հարթակում կլինի, քանի մասնակից կլինի պրոյեկտը, ինքը պետք է միշտ ասելիք ունենա, ինքը պետք է լուսավորը ցույց տա, ինքը պետք է մարդկային տեսակ, հարաբերություններ, վերաբերմունք ցույց տա, հա։ Հիմա արդեն արհեստական բանականություն կա ու շուտով գուցե դերասանների կարիք էլ չլինի, բայց մենք դրա դեմ էլ պետք է պայքարենք, շատ վտանգավոր զարգացումներ են ընթանում։ 30 տարի առաջ, որ ինչ-որ բայևիկ, ֆանտաստիկ ֆիլմ էինք նայում, դա հեքիաթ էր մեզ համար թվում, բայց ասում ենք այդ իրականության մեջ ենք ապրում, արհեստական բանականություն, վախենալու է, բայց հետաքրքիր միևնույն ժամանակ։ Ու մեկ էլ, օրինակ տարիներ առաջ, երբ երիտասարդ դերասանները սկսում էին աշխատել ինչ-որ նախագծերում, շատ ոգևորիչ էր իրենց համար, կարող էր լսել, որ ասում են, «Ընդեղ գիտեք իմ այդ Գուժմանոկյանն է խաղում» կամ տարբեր անուններ, որոնք Ալիք Խաչատրյանն է խաղում, Ալեքսանդր Խաչատրյանն է խաղում, ու այդ շատ մեծ ոգևորության առիթ էր իրենց համար, ու հիմա կուզեմ հասկանալ, հիմա նոր երիտասարդ դերասանները ոնց են վերաբերում արդեն այն արտիստներին, որոնց հետ իրենք են աշխատում, կա այդ պատկառանքը, այդ մոտեցումը, թե ամեն դեպքում այդ խնդիրը ավելի ակնհայտ է դարձել, որ մեկ ասում են, որ արա դե սովետի ժամանակ վասը, միշտ են տպավորությունը, որ սովետից հետո այս երկրում էլ մարդ չի ծնվել, չգիտեմ, էլ չունենք, բան, տենց հա մի խոսքով տպավորությունը երբեմն, այ ոնց է դերասանների վերաբերմունքը։ Փոփոխություն կա միանշանակ, օրինակ այդ նույն ինֆորմացիայի պակասի պատճառով սովետական շրջանում այդ դերասաներին կարող էին տեսնել, ու Հրաչյան Ներսիսյան, Բաբկեն Ներսիսյան, հա, Խորեն Աբրահամյան, այդ դերասաներին կարելի էր տեսնել թատրոնում և կարելի էր տեսնել հատուկեն ֆիլմերում, ու հատուկեն դասելով այնպես չի, որ սերիալային արտադրության մեջ կային ու մի քանի ամիս իրենք եթերում էին, տարվա մեջ 2-3 ֆիլմ կարող էին տեսնել, դրա համար այդ հեռավորությունը, այդ ինֆորմացիայի պակասը ավելի ուրիշ ձև էր վերաբերմունք ձևավորում արտիստների հանդեպ, հա, այ վերադառնում ենք Սոֆայի ասացին, որ այսօր ինֆորմացիան այնքան շատ է մեր մասին, որ այդ ակնացանկը երևի թե այդ մակարդակի վրա չի ինչ որ եղել է սովետական շրջանում կամ հեկամ հետ սովետական ժամանակահատվածում, բայց կարծում եմ միևնույնն է, եթե դու արտիստ ես, եթե դու ունես արժեքներ, եթե դու լավն ես կամ լավագույնն ես, մեկը հարգանքի արժանանալու ես, այլ կերպ ձևն է փոխվել, բայց կարծում եմ այդ ակնացանկը ամեն դեպքում կա։ Հա, բայց երևի ամեն ինչ մի քիչ ավելի հասանելի է դարձել, էլի վերադառնալով Սոֆիայի ասացին, ու այդ հասանելի է արդեն հետաքրքրությունը ինքնըստիքյան կորում է, պակասում է։ Այո։ Բայց դա չի նշանակում, որ հիմնական արժեքները վերանում են, կարծում եմ, դրանք միևնույնն է, աշխարհում ինչ էլ փոխվի, չփոխվի, պահպանվում են, ուղղակի մոտեցումներն են փոխվում, այն էլ ժամանակավոր։ Եվ վերջում ինձ հետաքրքիր նաև, թե դուք ինչեր կհիշեք ու ինչ կպատմեք մեզ ձեր առաջին նկարահանումներից, ինչն էիք ֆիքսում, ինչից էիք ոգևորվում, ինչից էիք տխրում, ու ինչ որ կտաք նոր երիտասարդ դերասաններին, ովքեր կգնան առաջին անգամ նկարման հրապարակ կամ թատրոն։ Ես մի բան ասեմ, հիմա հենց նոր այստեղ, որ կուլիսներով գալիս էինք, հիշեցի այդ ամենասկիզբը, ցույց սիրտը սկսեց տպտպալ այդ drive-ը ու հավեսը պիկին էր հասնում այն ժամանակ, իսկ հիմիկվա դերասանների մեջ, ու եթե նույնիսկ գլխավոր դերի առաջարկ են ստանում, այդ հավեսը չես տեսնում, մի հատ ավել պետքա փոխվեն, արդեն փնթփնթում են, ինչ-որ այդ ադրենալինի չկա։
Alexander Khachaturian, te Sofi Devan, mets derasaner kayn, ha, harganki arjan. Yerevi der et antsumayin shrjan ner, vor der informatsia chunenk u irank lriv urish ein. Dra amar mez mot veraberumuk e yeghela urish inz mot. Yeghela partavorvatsutyun linel lavaguyn, anel amenalava u irants kogkin portsel tegavorvel, ha, sovorelov. Ha, hima inchor baner pokhvel arachva pes chi, chigitam yerevi et eli informatsiayi shatutyun, ha, sovorakan a dartsel amen inch. Բայց ես բոլորին խորհուրդ կտամ, ովքեր որ աշխատում են, ովքեր որ սկսում են առաջին քայլեր անել, անեն մաքսիմումը, ամենալավը պիտի անեք, ու կապ չունի ինչ եք անում, արեք լավ, եթե անում եք։ Շնորհակալություն ձեզ, որ ներսում եք, բայց ես այսքանով ձեզ դեռ բաց չեմ թողնում, մենք ունենք ձեզ համար խաղ, բայց այդ մասին եւ դուք եւ հեռուստադիտողը կիմանաք կարճ դադարից հետո, վարկյան նրանց մենք կիմանանք, թե ինչ ուժգնությամբ են սիրում իրար Աշոտն ու Սոֆիան, մնացեք ներսում։ Կարճ դադարից հետո Աշոտն ու Սոֆիան սիրո անկյունում, սիրո մասին խաղ են խաղալու։ Եթերում ներսարի գիշերային շոուն է եւ մենք շարունակում ենք այս հիանալի ու սիրառատ երեկոն Ռաֆայելոյի հետ։ Ես իմ հյուրերին հրավիրում եմ ու արդեն հրավիրել եմ Ռաֆայելո սիրո անկյուն եւ մենք հիմա միասին կհասկանանք, թե ինչ հանելուկներ ենք թաքցրել սիրո տուփերում։ Իդեպ Ռաֆայելոն հայտարարում է Հայաստանը սիրում է խորագրով սիրո արտահայտման յուրահատուկ մեկամսյակ։ Մարտի 6-ից ապրիլի 7-ը ընկած հատվածում գնելով հատուկ տոնական փաթեթավորման Ռաֆայելո կմասնակցեք մրցույթին եւ կստանաք հնարավորություն շահելու անմոռանալի ուղևորություն դեպի Մալդիվներ եւ այլ հատուկ նվերներ։ Ռաֆայելոն լավագույն նվերն է ամենասիրելի մարդկանց համար եւ սիրո գեղեցիկ արտահայտման ձև է։ Խաղն անվանել ենք Սիրո տուփի գաղտնիքը եւ այսպես սկսում ենք։ Եվ այսպես, ես ունեմ Ռաֆայելո կլոր տուփեր, որոնց մեջ թաքցված են լինելու ամենատարբեր առարկաները։ Ես կկարդամ ասոցիատիվ նախադասություններ կամ այսպես ասած հանելուկ, որը ձեզ կհուշի, թե ինչ է թաքնված արկղի ներսում։ Ամեն անգամ ձեզնից մեկը եթե կգուշակի այն, կունենա մեկ միավոր, չգուշակելու դեպքում միավորը կանցնի հակառակորդին, այնպես որ մարտական դրամադրվեք, խնդրում եմ, խաղը կավարտվի հենց ձեզնից որևէ մեկը կհասնի 3 միավորին։ Շատ լավ։ Պատրաստ եք։ Պատրաստ։ Գնացինք եւ այսպես առաջին հարցը Աշոտինն է։ Տուփում արծաթե մանր ասեղներով, ալեխառն մազմզուկներով, կանաչ փյունիկի ուղեղով մի բան է։ Չինացի կայսր Հուի Ցյունգը այսպես է նկարագրել այն իր տրակտատում։ Ինչ կա տուփում։ Բո Կարող եմ կարդալ նորից այդ նախադասությունը, դժվարագիտեմ։ Տուփում արծաթե մանր ասեղներով, ալեխառն մազմզուկներով, կանաչ փյունիկի ուղեղով մի բան է։ Մանր ասեղիկներով, ալեխառն մազմզուկներ, կանաչավուն մի բան, որը կտեղավորվի այս տուփում։ Կանաչավուն։ Ինչքան ժամանակ ունեմ։ Ինչքան ժամանակ ունեմ։ Շատ ավարտվում է ժամանակը արդեն։ Ես տարբերակ չունեմ։
ցարոք սրտի։ Միշկ։ Այդ հուշումն էր, որ ես պիտի քեզ տայի, ու Սոֆյան արդեն արեց։ Հա։ Ալե խառնք։ Արծա, մի րոպե արծաթե ցանկում, բարեխո։ Բարո, շատ բարձ, խնձոր, հա։ Մի հատ էլ կարդամ։ Տուփում արծաթե մանր ասեղներով, ալեխառը մազմազուկներով, կանաչ փյունիկի ուղեղով մի բան է։ Ուղեղով։ Կանաչ չի ալեխառը։ Ա, չգիտեմ։ Մի բան ասա։ Մազմազուկներով մի քիչի ասա։ Ցոգոլ։ Մազմազուկ։ Դեղց։ Դեղց։ Բացենք տուփը։ Ավոկադո։ Բացեցինք տուփը։ Չինական է, բայց այս էլ ցենք բացում։ Կիվի։ Կիվի։ Բայց ինչ ուղեղ։ Չէ, էս բանը, չէ։ Չէ, չունի ուղեղ։ Հասկացա, փոխաբերական իմաստով էր ասել։ Կիվի, ի՞նչ ամուր։ Մեկ միավոր ունի Սոֆյան, այնպես որ հիմա ասացի Միրքը։ Հաջորդ հարցին։ Հենց դեզնից մեկը հաստի 3 միավորի խաղակավարտում։ Սոֆյա։ Տուփում մի իր է, որը կարճ մորուք ունի կամ մեծ ատամնաշար։ Սողում է, բայց սողուն չէ։ Նա բոլորի ձեռքում է, բոլորի տանը եւ ընդհանրապես բոլորի կյանքում։ Տուփում մի իր է։ Ահա։ Որը կարճ մորուք ունի կամ մեծ ատամնաշար։ Սողում է, բայց սողուն չէ։ Նա բոլորի ձեռքում է, բոլորի տանը եւ ընդհանրապես բոլորի կյանքում։ Դժվար, ես ասում եմ, դժվար։ Դու ասում ես դժվար, բայց ոնց որ շատ դժվար է։ Աշխարհում է, սողում է, բայց սողուն չէ։ Ինչ որտեղ երբենք խաղում։ Չգիտեմ, մեր բոլորի կյանքում։ Այն բոլորի ձեռքում կա, բոլորի տանը կա, բոլորի դրանը կա։ Դրանը զանգ։ Չէ։ Այն մեր ձեռքում է, սողում է, բայց սողուն չէ։ Միկրոբ։ Բայց կապ ունի տան հետ, դրան հետ։ Հուշում է արված է։ Հեռախոս։ Կարճ մորուք։ Զանգ։ Չգիտեմ։ Մի անգամ էլ կարճ։ Սողում է, բայց սողում չէ։ Տուփում մի իր է, որը կարճ մորուք ունի կամ մեծ ատամնաշար։ Սողում է, բայց սողուն չէ։ Նա բոլորի ձեռքում է, բոլորի տանը եւ ընդհանրապես բոլորի կյանքում։ Ես ավելացնում եմ, որ այն նաեւ ուղիղ կապ ունի դրան հետ։ Դրան հետ։ Բանալի։ Ձեր պատասխանը։ Երևի բանալի։ Չէ, բոլորի ձեռքում բանալի կա։ Չգիտեմ, հանձնվում եմ։ Ես հաշվում եմ 1-1 այս պատասխանը, որովհետև Աշոտը ասեց բանալի։ Այո, Աշոտը ճիշտ գրահեց։ Բանալի։ Դեպքան հուշումից հետո 1-1։ 1-1։ Ամեն հարցի համար ունեմ 1 հուշում իմ կողմից։ Շատ շեղող են հարցերը։ Հա, բա դրա մենք մտածված ենք դարել։ Այս գլուխ փոտրուկներից էս այդքան ուժեղ չէ։ Հաջորդը հարցն ուղղված է Աշոտին։ Չի խորտակվում ջրի մեջ եւ չի այրվում կրակի մեջ։ Երբեմն նա հառաչում է, երբեմն լռում է, երբեմն էլ սառցաբեկորի պես սառչում է։ Ինչ է տուփում։ Չի սուզվում, չի վառվում։ Երբեմն հառաչում է, երբեմն լռում, երբեմն էլ դառնում սառուցի կտոր։ Օճառ։ Սառուցի կտոր։ Ինչն է դառնում սառուցի կտոր։ Ջուրը։ Ջուրը։ Չէ, այտենց մի քիչ լտեկեք ուղիղ բան չանում։ Պրոթիլը։ Դամ հուշում է արդեն։ Օրգան է։ Սիրտ։ Չէ։ Սիրտ եք դրել տուփի մեջ։ Ձեր տարբերակը Աշոտ։ Օրգան, որ չի սուզվում, չի վառվում, հա։ Ջրի մեջ չի սուզվում, կրակի մեջ չի վառվում։ 5 հառաչում 4 3 2 1 1 Չեմ պատասխանում։ Դուք ոնց որ մեկդ մյուսի հարցին եք լավ պատասխանում։ Սիր, ճիշտ է Սոֆյան։ Հաշիվը 2-1։ Աշոտ, հիմա դու պիտի ինձ անես, որ դառնա 2-2, թե չէ խաղը։ Օկեյ։ Գնացինք առաջ։ Սոֆիա։ Տուփում կանացի հանդերձանքի մի մաս է, որը 19-րդ դարի վերջին էլեկտրոէներգիայի համատարած տարածմանը զուգընթաց սկսեց անհետանալ առօրյա կյանքից։ Ինչ կա սիրո արգղում։ Ստվերան։ Հանդերձանք։
Noris Kartam. Tupum, canații handerțanchi mi mase, vor atasni, neror dari vercin electroenergia, ihamatarat, starat, manazug în tați, scseți anhetanal, aroria, chianchit. Nu am bohciovin ce anetațel, der ca mergeam cum, atca pe scanans. Băiți. Electroenergia. Electroenergia, haide, nu-i luet. Canații handerțanchi mi mas. Handerțanchi mi mas. Pasni, neror dar. Tastinerul Dari Vercina, electroenergia a izolat smane zugintat, a în anhetatsav martkan zgesta paharan nerit. Cerno, muștak, ce anhetatsav? Corset. Corset. Handisate să hușume, e v șerum. Hovharcișta. Pas ce anhetatsav? Tu nu-mi bata schana. Hovhar. Hovhar. Ah, șerume, duc bez. Hovhar! Șnorakalutyun! Merses duc mes șerume. Șnorakalutyun! Șnorakalutyun! Hachtets Sofian! Așot Jan! Ais hachtanakats Hovhar! Knvirume Sofiain! Ես ձեզ այսքանով դեռ բաց չեմ թողնում! Շնորհակալություն ձեզ եւս մեկ անգամ, որ ներսում եիք. Հաղթեցերը իրականում, հաջողություն եմ ձեզ վախտում ու շնորհակալ եմ եւս մեկ անգամ. Շնորհակալություն հրավերի համար. Ձերսի ձեզ. Ես հրաժեշտ եմ տալիս ձեզ ու հիշեցնում, որ Ռաֆայելոն լավագույն նվերն է ամենասիրելի մարդկանց համար ու սիրո գեղեցիկ արտահայտման ձև է։ Նվիրեք ձեր սիրելիներին սեր։ Այսպիսի ներգիշերը ներսում, մաղթում եմ բոլորից բարի գիշեր, կհանդիպենք շատ շուտով։ Հաջողություն։Such a lonely face, such a lonely place. Been living in apathy until California. Anytime surprise, you can.